Այսօրվա մեր դասը պետք է զարգացնի բնական աղետների մասին գիտելիքներ, եւ ինչ բնական աղետներ դուք գիտեք, նախնական գիտելիքները եկեք բարձրաբանենք։ Սկսեցինք։ Ով ինչ բնական աղետ գիտի։ Երկրաշարժ, սրտահարություն, ճիշտ է, սողամ, երաշտ, շատ ճիշտ է, սենովներ, հրապուկներ, ձնայով, շատ ճիշտ է։ Դուք այսօր մակետներ եք ներկայացրել մեզ, որոնց շնորհիվ դուք ուզում եք ներկայացնել բնական աղետների մասին։ Այդ ինչ եք ձեր աշխատանքի մեջ ներառել։ Խոսում է հրաբուխ խումբը։ Ինչ եք ներառել ձեր աշխատանքի մեջ։ Թե ինչպես առաջանում հրաբուխը, ինչպես պաշտպանվել հրաբուխից եւ որ դեպքերում է առաջանում հրաբուխը։ Լավ, իսկ կարող եք ասել երկրագնդի վրա ինչ տարածքներում են առաջանում հրաբուխներ։ Որ երկրներում են հիմնականում առաջանում հրաբուխներ։ Անահիտ, օրինակ Ճապոնիայում, այսինքն լեռնային երկրներում, Ինդոնեզիայում, Ֆիլիպիններում շատ ճիշտ է։ Ապրես Մուրադյան մի հատ էլ ասա բարձր, գեոսինկլինալային վայրերում։ Արդյոք Հայաստանը այդպիսի ակտիվ տեկտոնական երկրակետերի, այո, մենք այո գտնվում ենք Հիմալայան գեոսինկլինալի կենտրոնական մասում։ Ինչ անվտանգության կանոններ գիտեք։ Նախնական գիտելիքներ, հետո մենք կլսենք ձեր կատարած աշխատանքը։ Ինչ անվտանգության կանոններ, որպեսզի պաշտպանվենք բնական աղետներից։ Անվտանգության կանոնները Գիտենք երկրաշարժից պաշտպանվելու անվտանգության կանոններ, օրինակ մեկը։ Օրինակ հիմնական պատերը հարկավոր է կանոնել։ Շատ ճիշտ է, հաջորդը Անահիտ։ Օրինակ սողակինը պետք է ծանր տեկեն, որ Պեզի լանջը չհոսի, շատ ճիշտ է։ Իսկ հիմա սկսում են խմբերը ներկայացնել իրենց աշխատանքը։ Սկսում են երկրաշարժ խմբից։ Խնդրեմ։ Երկրաշարժը սկսվում է, երբ հողիտակի սալիկները սկսում են իրար բախվել։ Նրանք լինում են լարված կամ են իրար բախում են։ Երկրաշարժը ունի կարևոր հասկացություններ, առաջինը օրինակը, որը երկրի ընդերքում այն հատվածն է, որտեղ այս սալերը իրար հպվելով առաջացնում են ցնցումներ, իսկ ամենագլխավոր մասը երկրի վրա այն հատվածը, որը գտնվում է օջախի վերևում, Եվ ամենամոտ ճիշտ է, ցնցումները ամենաուժեղն են այդտեղ, էպիկենտրոն է կոչվում։ Երկրաշարժը չափում են վալերով եւ այդ վալերով նաեւ հասկանում են թե մարդկության եւ շենքերի համար որքան վնաս է հայտնի։ երկրաշարժից պաշտպանվելու համար չպետք է նախ մատնվել խոճապի, չպետք է կանգնել պատուհանների տակ եւ չի կարելի իջնել աստիճաններով։ Հիշում եք մեր երկրաշարժի ժամանակ ով ճանաչել տվեց մեր երկիրը։ Շարլ Անձնանուրը։ Եթե մենք բացենք երեխաներ ջան Հայաստանի Հանրապետության քարտեզը, այս քարտեզում ուշադրություն դարձրեք էկրաններին, հիմա ձեզ մոտ կբացվի, դուք տեսնում եք սանդղակ վտանգավորության, որը մեծ է 3-ից, 3 եղանակի, 1.5-ից 3 եւ փոքր է 1.5-ից։ Դուք տեսնում եք երեխաներ ջան, որ Կոտայքի մարզը, Արմավիրը, Վայոց ձորը 3 եւ մեծ վտանգավոր։ Լորին Գեղարքունիքը եւ Սյունիքը դեղինով են ներկված, դուք տեսնում եք փոքր է 1.5-ից, իսկ Տավուշը, Արագածոտը, Շիրակը եւ Արարատը 1.5-ից 3 վտանգի տակ են երեխաներ ջան։ Իհարկե, եթե մենք հերթականությամբ նայենք հաջորդ բնական աղետը, մենք կլսենք սողամ խմբի։ Խնդրեմ համեցեք։ Սողանքը կարող է լինել դանդաղ, այնպիսի, որ մենք չեն կարող զգալ, մինչև մեր տան պատերը չեն ճակում, բայց այն կարող է լինել կործանարար եւ հանգածակի։ Հրաբուխները լինում են 3 տեսակի՝ հանգած, գործող եւ քնած։ Գործող հրաբուխները նրանք այն հրաբուխներն են, որ ժայթքումները տեղի անելու հիմա եւ տեղի անունեցել պատմականորեն ոչ ժամանակաշրջանում։ Քնած հրաբուխները այն հրաբուխներն են, որոնք երկար ժամանակ չեն գործել, սակայն կարող են նորից զարգանալ եւ գործել, իսկ հանգած հրաբուխները այն հրաբուխներն են, որ բավական երկար ժամանակ չեն գործել եւ արդեն համարվում են, որ լիովին դադարել են իրենց գործունեությունը։ Իսկ հանգած հրաբուխներից ամենակարևորը Հայաստանի Հանրապետությունում է։
անտառում գտնվող ամեն ինչ, հող, ջուր, կենդանիներ, բուսականություն շատ սերտորեն կապված են միմյանց հետ եւ եթե տեղի ունենում հրդեհ, խախտվում է այդ ամբողջ էկոհամաճարակը, այն նյութի շրջապտույտը խախտվում է եւ այդ իսկ պատճառով էլ ունենում են շատ մեծ վնասվում են ծառերը, ծառատեսակները, բույսերը, այլև հողը, ջուրը, կենդանիները, շարունակում է Պողոսյանը, հրդեհների անտառների մասին, խնդրեմ, Ասմիկ։ Իհարկե, այս մակետի վրա ցուցադրված է լիովին կանաչ անտառ, սակայն մենք ուզում ենք ասել, որ հնարավոր է, որ ծառահատումներ տեղի ունենան, բայց անտառը ընդհանրապես չկորցնի խոտածածկությունը, միայն վնասվեն ծառերը, այսինքն եթե մենք շարունակենք ծառահատումները, պարզ է, որ անտառի կանաչությունը նույնպես կպակասի, բայց մեկ րոպե, ասենք մենք սակավանտար երկիր ենք, թե անտառներով հարուստ երկիր ենք։ Սակավանտար, դա բնածին գործոն է, թե մահացածին գործոն է, բնածին գործոն է, ուրեմն առանձին էլ սակավ անտառ ունեցող մեր Հայաստանի Հանրապետությունում շատ զգոն պետք է լինենք անտառների պաշտպանության գործում։ Ինչ էինք անվանում անտառներին ընդհանրապես մեր երկիր մոլորակի, թթվածնի, ֆաբրիկաներ։ Սևան ազգային պարկը կառուցվել է Սևանա լիճը եւ մի շարք եկեղեցիներ, ինչպիսիք են Սևանա վանքը, Նորատուսի խաչքարադաշտը, Հայրավանքը եւ այլ եկեղեցիների պաշտպանության համար։ Սևանա վանքը կառուցվել է դեռևս Բագրատունիների ժամանակաշրջանում, անվանվել է նաեւ Սերքար, քանի որ կառուցված է եղել սև մուգ գույնից, նաեւ կամիլենք, որ Սևանի անվանումը առաջացել է նաեւ այս Սևանա վանքի անվանումից, քանի որ անվանվել է Սև վանք, սակայն այդ լեգենդա այդքան էլ չենք համարում ճշմարիտ, քանի որ Սևանա լիճը եղել է դեռևս շատ տարիներ առաջ եւ գիտնականների հաշվարկներով ունի 1 միլիոնից ավել տարվա պատմություն։ Մենք Սևանա լիճի ջուրը օգտագործում ենք շատ անխնայողաբար եւ շատ ենք աղտոտում, այդ իսկ պատճառով իջել է ջրի մակարդակը եւ դրա համար կատարվում են։ Բայց ջրի մակարդակը իջել է նաեւ արդյունաբերական 6 հիդրոէլեկտրոկայաններ կառուցելու շնորհիվ Հրազդան գետի վրա, ճիշտ է, քանի մետրով էր իջել Սևանա լճի մակարդակը 18 մետրով եւ դա բավականին մեծ վնաս էր պատճառել լճում եղած ձկնատեսակներին, կենդանական աշխարհին, ճիշտ է եղել, լավ։ Կառուցվել է Սևանարփա եւ Արփավորոտան թունելները, որի պատճառով ցանկացել են վերականգնել Սևանա լճի։ Իսկ ինչու Սևանը կոչվեց այս բնական պահպանվող տարածքը ազգային պարկ, այլ ոչ թե արգելոց։ Ինչու անվանվեց ազգային պարկ։ Ազգային պարկի եւ արգելոցի միջև կա տարբերություն։ Ազգային պարկում թույլատրվում է մարդկային գործունեությունը, սակայն ռացիոնալ ձևով, որպեսզի չվնասվի ազգային պարկում, այսինքն մասամբ կարող է մարդը տնտեսություն իրականացնել, իսկ արգելոցում ընդհանրապես չի կարող մարդը։ Դրանից կարող է պաշտպանվել, եթե մենք գտնենք ճիշտ կողմը եւ ունենանք համապատասխան դիտելիքներ, չէ՞, օրինակ մեզ մոտ նաև Ծաղկաձորում, Բարձրլեռնային շրջաններում, չէ, տեղի ունենում ծննդուսեր, որը եւս տիպիկ է մեր Հայաստանի Հանրապետության։ Լավ, այժմ ինչպես է պետք պաշտպանել ծննդուսերից։ Խնդրեմ։ Հիմնականում պետք է ծննդուսերը անցնել մեկական, եթե խմբով են լինում իհարկե։ Մի անձը անցնում է հնարավորինս արագ, իսկ մնացածը հետևում են եւ վտանգի դեպքում օգնության են հասնում։ Հիմնականում պետք է կարել լեռնաշրջանների կատարներով, քանի որ լանջերը կարող են հոսել, ճիշտ է։ Իսկ երբ է սկսում հոսել, դու գիտես գիտելիք այդ, ահա, ասա։ Ձնայուսները սկսում են հոսել այն ժամանակ, երբ ջերմաստիճանն է փոփոխվում։ Վերջում պահում եք աչոր ֆորմանի վրա։ Տեսնենք դուք նախադասությունները ինչպես ավարտեցիք եւ շնորհակալություն, այսօր ավարտում ենք մեր դասը։ Այսօր ես հասկացա, դեր ունի բնապահպանությունը։ Խնդրեմ Արևիկ, որ բնական աղետները մեծ նշանակություն ունեն մեր երկրի համար, որ բնությունը լռում է, բայց
Լրությունը գինն է։ Լրության գինն է աղետը։ աղետը։ Սա մեր կարգախոսն է։ Կարգախոսը, այո, դուք այդպես եք ներկայացրել։ Շատ կարևոր է իմանալ բոլոր աղետները, որպեսզի կարողանանք պաշտպանվել։ Այսինքն ինչ անենք երեխաներ ջան, նվազեցնենք ռիսկերը, որտեղ մենք գտնվում ենք բնական աղետների գոտում։ Շնորհակալություն։